Մենք ներկայացնում ենք 137 դպրոցը Գրիգոր Նարեկացու անվան 90-ականներից մինչ այսօր մենք ունեցել ենք 16 զոհ։ Այս 44-օրյա պատերազմի ժամանակ ունենք 8 զոհ, մեկ անհետ կորած, դեռ չգիտենք իր կարգավիճակը։ Ունենք վերևում Տիգրան Խանոմյան, ով 90-ականների հայտնի հերոս էր և ազատագրել է Շուշին, ամուսնացել իր երազած Ղազանչեսոց եկեղեցում և նոյեմբերի 9-ին այսօր ցավոք իր մահվան օրն է դիպուկահարի կողմից զոհվել է, այսօր հավաքվելու են հարազատները, Խանոմյանը, Տիգրան մեր դպրոցի հետ կապ ունեն հարազատները և մեր դպրոցի աշակերտներին Խանոմյան կրթաթոշակ են սահմանել, ամեն տարի լավագույն աշակերտները ստանում են Խանոմյան կրթաթոշակ։ Այսօր այստեղ են գտնվում կրթաթոշակ ստացողները և մենք որոշեցինք իր մահվան օրը այցելել իրեն էլ։ Խանոմյանը գտնվում է վերևում իր ընկերների կողքին, փորձելով երեխաներին տոգորել, սովորել, որ պայքարեն, ապրեն, ապրեցնելով բոլորին։ Հերոսացին հա տղաներ են եղել, ովքեր կրվել են, ինչպիսի դաստիարակություն են ստացել, երբ դպրոցում ճանաչել եք։ Այո, ճանաչել ենք, այ ներքևում գտնվում են Կարեն և Նարեկ Հովանիսյանները, հայրու տղա, հենց Նարեկը խենթ, ինչպես քարի վրա է գրված, գիշ, այսպես հայրենասեր տղա էր, իդեպ ինքը բանակում չէր ծառայում, կամավոր է գնացել իր հայրիկի հետ միասին, ցավոք անմահացել են երկուսով։ Այսօր այցելել ենք բոլորին իհարկե, բայց փորձում ենք գտնել մեր տղաներին ու հիշենք նրանց, չգիտեմ, ցավալի է, կոնկրետ այսօր ենք եկել, որովհետև Խանոմյանի մահվան օրն է, հենց ինքը զոհվեց այսօրը, չիմանալով, որ Շուշին հանձնվեց, իր ազատագրած Շուշին, ցավոք սրտի։